Սպիտակի երկրաշարժը ավերածություններ է առաջացրել նաև Կարաձորում։ Այստեղ մինչև այժմ էլ զգացվում է երկրաշարժի հետևանքները 15 ֆին տնակների տեսքով։ Երկրաշարժից հետո համարյա թե բոլոր բնակարանները լրիվ կա։ Ինձ կա, որ մեկի համար երկուսն էլ են սարքել, ապահոված են բոլոր բնակարաններով։ Ստեղ մենակ այդ ֆին տնակը կոչվում, այդ դրանց հարցերն է, որ ասենք իր ժամկետն արդեն ոնց որ ժամկետ անցա, արդեն սկսել է այդ դեսպենները փթելը, քանդվելը, միայն դա, վագոն տնակները, մակրողներ չկան, բոլորը ապահոված են տներով։ Հենց քանի տարի է երկրաշարժից հետո արի տները կառուցել են, այդ կառուցելուց մինչև հիմա տենց մնացել է այդ տնակները։ Չգիտեմ, մի 20-ին ասել, թե ինչ կա, թե իզ մոտ դան շատ չկա, որ ես կոնկրետ իմանամ։ Ասելով, ասում են, որ ժամկետը անցել է դրանց։ Համայնքապետի խոսքով այս հարցի կարգավորման խնդրով դեռ ոչ ոքի չի դիմել, քանի որ բնակիչները իր երկու տարվա կառավարման ընթացքում նոր են դիմել իրեն այդ հարցով։ Դե դրա համար մինչև հիմա ոչ մի բողոքող չի եղել տներից, դե կարող է էլի ապրին դեր մեջ, տենց բան չէ, որ ասենք անհապաղ բան չի, արտահերտ բան չկա, ուղղակի մարդիկ են ուզում են, որ նորն էլի կամ ինչ-որ վերանորոգ են կամ ինչ-որ մի օգնություն անեն, կարող է կողքերքից այդ սեկկային քաշում պատում են նորից, չիտեն, մեկը կա, որ իրանց եկել են, ծրագրել են, արել են, այ դրանցը դարելա տոն, կողքերքը քարով այդ փայտը թողել են, քարով կողքերքը պատել են, դարելա նորմալ շենք բնակելու համար էլի, հա։ Իսկ դուք ինչ-որ մեկին դիմել եք այդ հարցով, այդ խնդիրը։ Դե այդ դիմելը տենց խնդիր չի եղել էլի, որ դիմենք։ Մարդիկ չեն բան արել, բայց ես գրել եմ, ասենք որ հաշվետվությունը գրել եմ, քանի հատ ֆին տնակ ունենք էլի, հա։ Այսինքն չեք դիմել, որ բիզի վերանորոգվի բան, չէ, ուղղակի գրել եմ, այսքան ֆին տնակ, այսքան քարետուն, այսքան բետոնիստու հաշիվն եմ տվել էլի քանակը, բայց դիմելը չէ դիմել, մարդիկ էլ չեմ ինձ դիմել, հիմա նոր են ասում, ոչ մեկը չի ասել, դե ինձանից առաջ աշխատող է, չգիտեմ նրանց ասել են թե չէ, ես ընդամենը այս երկու տարի որ աշխատում։ Բնակչի խոսքով երկրաշարժից հետո դեսպեից ու փայտից արագացված մեթոդով կառուցված տներն այսօր այնքան քայքայված են, որ նույնիսկ ուժեղ քամուն դիմանալ չեն կարող։ Ես այս տների ընդհանուր պատկերը թափում եմ, այս մեր տների վիճակն է, լավ է Երևան, կադրի մեր լավ է Երևան, ու այս տները այս հենց, որ ասպան ծառերը կանգնած են մահանում, մեր տունն էլ ոտի վրա այս հենց հայաց։ Այսինքն բոլոր այս տիպի տնակները, այս տիպի տնակները սա բաղկացած է փետի ապիլկայա, բան թեփ, փետի թեփնա աթխունա, չէ, կլեա խառած ստացել այս վիճակը, 89-ը թվին մենք ստացել ենք այս տները, 89-ը թվին պատրաստ եղել, դեր մինչև հիմա այն ժամանակ մեզ ասում էին 20 տարվա երաշխիք ենք տալիս, պարզա չէ, ուշ է հենց լրիվ դեսպի է, այս պատուհանների տակերը նույն այս վիճակն է, ներսիցել, դրսիցել, որտեղ որ պատուհաններն է, դռների մուտքերը, նույն այս վիճակն է, կարան ասենք էքսպերտիզա անեն, կարան մասնագետ ուղարկեն ավելի կոնկրետացված, սա մեր տան վիճակն է, այսինքն մեր ջուղի 17 տների վիճակը այս վիճակն է, մի օր լավ քամի անի, այս կտորները քամի սաղ կտանի, այս շիֆրները մի հանեն, որ չալարեն, հանեն, վինտիլացիա չկա աստեղ, ես լեպիտ են արել, որ կապիտալն ու նմանելի, տակը դեսպի ասեց։
Կարապետյանի խոսքով իրենք բազմիցս դիմել են պատկան մարմիններին, սակայն խնդիրն այդպես էլ անլուծելի է մնում։ Միշտ է ներկայացրել եմ ժամանակավոր պաշտոնակատարին, այս հենց երկու կտոր տվել եմ, որ տանի են առաջվա մարսպետին, Ուգասյանին ներկայացնի, արձական չէ, ամեն չէ սովոր չենք բողոչելու, բարձրաձայնելու, մտածել ենք, որ մի ընկերություն կար, ինչ էր կոչվում, մտոմջում օգնություններ արին, եկանումը պետք չէ նրանց համար արին, ինչը ներկայացրինք, անտեսեցին նախկին գյուղապետի շնորհիվ հետ, իրա մերձավորներին։ Ով էր անազգանը, ինչ-տեղ։ Արայիկը, Արայիկը, Մատինյանը։ Մատինյանների բազմանդամ ընտանիքը ևս բնակվում է Ֆին տնակում, երկրաշարժը նրանցից խլեց և հարազատների, և Քարաշեն տունը, որի փոխարեն պետությունը նրանց տվեց այս տնակն ու խոստում, թե հետո ավելի լավը կկառուցեն։ Երկրաշարժ ժամանակ երկ քարի տներ էր, որ 1900 տներ ունենք։ Իսկ քանի սենյակ, ինչ տիպ։ Մի հատ մեծ զալ էր։ Զալ էր, կուխնի էր, սպալմիներ էր երկու հատ։ Այստեղ սարքեցին այստեղին։ Ժամանակը 20 տարի էր տված։ Հետո շինին 25 տարի։ Թեց կամած, կամած ավելացրին։ Հետո 30 տարի ավելցրին ու սենց էլ մնաց։ Այս տնակներն այսօր բազում խնդիրներ ունեն, բնակիչները մինչև անգամ փլուզման վտանգ են տեսնում։ Ազիս է սարանքների դեմից փոթելա։ Դա փոթել է այդ արաբը։ Բաներ եմ դրի, որ քամի չմտնի։ Տան մեջից է լուսամուտները ես գոքերը, սա իջել, հա։ Փոթելա, կարամ գնանք ներսից են այն, էլի։ Այսինքն քայքայվում է, հա։ Դե 30 տարի է սրա շամկետը։ Առաջ 20 տարի է, հետո 25 շինին, հիմա 30 շինին, արդեն ի վիճակի չէ։ Իսկ դիմել եք ինչ-որ մեկին ասել։ Դե հա, ինչ-որ մեր գյուղապետանին մենք ասել ենք, որ սես է քայքարվել ասախարդին, հոտը մապետը։ Կարա գնանք ընդեղ ներսից, նայենք, որ ի՞նչ է ասախ։ Ե՞ն է մեր կողմը, ես է ուրիշ, այ ես է, հա։ Մեզ փոլերը բավջե քայքայվել, մենք ընդարվոր տան ենք արել։ Որ մեկը փոքեմ, ես էլ, ես կարամ ես մի լուսամուտն է, քանդեմ տենակ, էլ սա այդպես քանդվում է, հոտ էլ ասախ, դե ներսից մի քիչ դզմզում ենք, բայց ինչ, քամին ներս է մտնում։ Այսինքն կառուցելուց հետո ոչ մի աշխատանք էլ պետական չի ծավալ։ Չէ, չէ, պետական, չէ, ես էլ ինչ արել ենք մեր ձեռքի բաներով ենք արել, երեխեքը էլի չոչորել են, որ ինչա երեխեքին չմրսեն։ Արանքները սաղ տրակ տրակելա, կարանքիս մի կողմից է ծույս տան, պրոստը մենք որաբոյ ենք կպցրի, մեր տատիկը պարկացա, տես ազիչան, այս ենց հանեմ տես, պրոստը աբոյ ենք կպցրի, տեն մեզ արանքները այդի են սաղ պուլա կալիս, ես արանքները արդեն քանի կնմատ եմ ես, էլի պատրվելա, այս ենց պատրվելա, ես այս արանքներն ասախ բաց, պրոստ ապոյը, համի այս ենց որ բաց եմ էրիվմա։ Աստիղ ոչ մեկը իրանք, ինչ չին էլ են, ըտե մտել ենք, ես մենք ենք պրոստը կպցրել։ Մեր ուժերով անում ենք, թե չեմ ոչ մի բան, սա խոտել ատենց։ Մինչ այս խնդիրը չլուծված է մնում, օրորի ավելի են քայքայվում այս տնակների պատերը, բնակիչների առողջությունն ու նյարդերը։ Տունա, անունը տունա։ Այս տները մի ժամը մեջին հենց անեմ տեղը մաշուրջան։ Մարաց Սիրունյան, Թերեզ Այրապետյան, Թղթապանակ։